Anun hor yevort vo yevok puin sırpo amen. Şınor hagalutyun gaytnen kezi ov der mer astvadze. Vor hankist yev khagagh kum mbarkevetsir mezi. Yev artantsnelov galeliyutyun devir vor arabot ganukh yegr baken ahavor u paravor yev surp anunit. Gaçenk kezi der. Tüldür. Vor xaut yamp ansınenk mınatsyal orı. Yemmer. Bantuk diyan poğç gyanki entatskin. Mezku yergü govet amratsur. Ye bahbane. Vor besi ays aşkarhi meç portutunlere heru. Yev anarat gyankov mu abreleyetk. Havinagan gyankit ankhrov yev xağına vankista hasnink. Mer diroç yev pırçin. Հիսուս Քրիստոսի շնորհքով ու մարդասիրությամբ անոր հետ քեզի հորդ եւ Սուրբ Հոգին գվայելեն փառքը իշխանությունն ու բադիվը աժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից ամեն Փարի լույս Փարի արաբոց սերի քույրեր եւ եղբայրներ ողջունենք ձեզ դեր Հիսուս Քրիստոսի եւ Լիբանանի Հայաստանից արաքելական եկեղեցած եղբայրության հոգեոր ամբիոնին աններով Եվ գոփարապանենք իր Սուրբ անունը։ Մեր աղոթքն է, որ այս շաբաթարսկի սկսենք իր օրհնությամբ եւ առաջնորդությամբ գադարյալ հանցնվելով եւ վստահելով իրեն եւ իր դնորինության, որ միշտ բարին եւ գադարյալ կցանգա մեզի համար սիրներ։ Այսօր պիտի ընթերցենք հետեւյալ խորակրով հատվածը։ Աստված միայն բարին կգամենա։ Աստված ինք գամեցավ, որ Հովսեփ ծախվեր Փարավոնին, ներքին եգիպտացի Մետապրես Թահճաբեդին, Ձնընթոց 39-1, որպեսի հետագային գարենար զինք բարձրացնել Փարավոնի կհակցության։ Երբ կսեմ Աստված ինք գամեցավ, սա չի նշանակել, թե ազո գամ կներ, որ Հովսեփին եղբայրներ զինք ադեին ու ձախեին։ Աստծո գամքին հագարակ էր, որ անոնք ադեին ու ձախեին իրենց եղբայրը։ Բայց երբ ձախեցին, Աստված միջամուխ եղավ, որպեսզի իր գամքը ի կործ տներ Հովսեփի գամքին մեջ։ Աստծո գամքով ձախվելը ուրիշ բան է, եւ ձախվելը այդ ազո գամքին կործադրումը անոր գամքի մեջ ուրիշ բան։ Հասկանալի է լարամար, դանք երկու օրինակ։ Աստված չուզե, որ փամփասվինք, Բայց եթե փամփասվինք, անգուզե որ համբերենք, որպեսզի անոր փոխարեն վարձք ստանանք։ Աստված չուզեր, որ տշնամիներ ունենանք, բայց եթե ունենանք, անգուզե որ աղոթենք անոնց համար, որպեսզի սրբության հասնենք։ Քեշ բաները ազո գիտությամբ գամ գրնան նույնիսկ անոր ցուլությամբ բադահիլ։ Աստված չի գամենար վատ բաներ բադահումը։ Բայց եթե թույլ դա, որ վատ բանը բադահի մեր գյանքին մեջ, միաժամանակ միջամուխ գլա, որպեսի զանգային է բաստ մեզի թարցնե։ Մարդիկ կգրնան չարիկ ընեն մեզի, բայց դեր զանգա բարի կթարցնե։ Ձնընթոց 50-20 շարունակելի։ Ուրեմն Աստված չի գամենար, որ չարիկի հանդիպինք, բայց եթե հանդիպինք, իր գամքը ի կործ գտնե մեր գյանքի մեջ, եթե անշուշտ թույլանք։ Ազո գամքին հասնենք ամեն բան սիրներ, եւ ձեզ գմախտենք բարի, ուրախ, լավ դրամատությամբ շաբաթահսկիստ, թող Աստված բահե փորձանքները, արգազները, վտանգները Եվ առողջություն գմախտեք մեր բոլոր դարաբող եղբայրներուն քույրերուն եւ համբերություն իրենց ծառայողներուն։ Բարի օր ձեր բոլորին սիրելիներ։